Կառավարության հարգելի անդամներ, հարգելի հյուրեր, Մարսելո, Տիկնայք եւ Պարոնայք, ողջունում եմ ձեզ հանրային եւ մասնավոր հատվածներում թափանցիկությանը նվիրված այս կարևոր միջոցառմանը։ Բազմիցս առիթ եմ ունեցել նշելու, որ թափանցիկությունը եւ հաշվետվողականությունը հանդիսանում են մեր կառավարության հիմնական գործելաոճը եւ ուղենիշը։ Ակնհայտ է, որ թափանցիկ եւ հաշվետու կառավարումն այլ ընտրանք չունի, ինչպես հանրային, այնպես էլ մասնավոր հատվածում։ Բոլորովին վերջերս մեկնարկեց Հայաստանի Հանրապետության հանրային կառավարման բարեփոխումների իրականացման եւ դրանից բխող ռազմավարության մշակման գործընթացը, որը նպատակ ունի ամբողջությամբ վերանայելու կառավարման համակարգը։ Այս գործընթացում մենք կարևորում ենք պետական քաղաքականության մշակման, հանրային ծառայությունների մատուցման, մարդկային ռեսուրսների կառավարման, հաշվետվողականության եւ բարեվարկության ապահովման ուղղված կառուցակարգերի ստեղծումը եւ դրանց կիրառումը։ Կցանկանայ հատուկ շեշտել, որ վերոնշյալ գործընթացում կենսական նշանակություն ունի բոլոր շահագրգիռ կողմերի ջանքերի մեկտեղումը, ինչպես նաև երկրում տեղի ունեցող բարեփոխումներին քաղաքացիական հասարակության եւ բիզնեսի անմիջական մասնակցությունը։ Թեև առաջնայինորեն խոսվում է պետական համակարգում կոռուպցիայի եւ դրա դրսեւորումների մասին, սակայն մասնավոր հատվածը եւս գտնվում է բոլորիս ուշադրության կենտրոնում։ Նշեմ, որ կառավարությունը իր ծրագրի միջոցով հանձն է առել տնտեսական գործունեության իրականացման համար ստեղծել հնարավորինս բարենպաստ պայմաններ։ Ըստ այդմ, մենք հետևողական քայլեր ենք ձեռնարկում ձեռներեցության եւ նորարարության խթանման, պետական կարգավորումների եւ հարկային ու մաքսային քաղաքականության առավելագույն պարզեցման, ներդրումային միջավայրի բարելավման ուղղությամբ։ Մասնավորապես Թավշյա հեղափոխությունից հետո արմատախիլ է արվել համակարգային կոռուպցիան։ Ներդրումային խոշոր ծրագրերի մասով ներդրվում են պետություն մասնավոր համագործակցության նոր հարթակներ, կառավարությունը փուլային եղանակով թվայնացնում է քաղաքացիներին եւ բիզնեսին մատուցվող ծառայությունները, վարչական բեռը թեթեվացնելու եւ կոռուպցիոն ռիսկերը վերացնելու նպատակով մեծածավալ աշխատանքներ են տարվում նաեւ հակամրցակցային ոլորտում։ Հարգելի գործընկերներ, կոռուպցիայի դեմ պայքարում բիզնեսը խաղում է միաժամանակ եւ պասիվ եւ ակտիվ դեր։ Պասիվ առումով բիզնեսը պարտավոր է ենթարկվել պետության սահմանած խաղի կանոններին եւ օրենքներին, սակայն կոռուպցիայի դեմ պայքարում բիզնեսի գործառույթները միայն պասիվ դերով չեն սահմանափակվում։ Մասնավոր ընկերություններն իրենց հերթին պետք է ձեռնարկեն անհրաժեշտ քայլեր կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային եւ ազգային օրենսդրական չափանիշներին համապատասխանությունն ապահովելու համար։ Նախաձեռնողականություն դրսևորեն հակակոռուպցիոն ներքին ընդհացակարգերի ներդրման հարցում։ Այս համատեքստում կարևորում եմ նաեւ կոռուպցիայի կանխարգելումը եւ դրա դեմ արդյունավետ պայքարը ընկերությունների իրական սեփականատերերի մասին տեղեկատվության բացահայտման եւ հրապարակման միջոցով։ Հարգելի ներկաներ, լիահույս եմ, որ այստեղ ներկա միջազգային գործընկերների, պետական համակարգի մասնավոր հատվածի եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցությամբ այսօր բավականին արդյունավետ քննարկում կունենանք եւ կկարողանանք նախանշել այն հիմնական խնդիրները եւ թիրախները, որոնցով պետք է առաջնորդվել հետագա քայլերը սահմանելիս։ Քանի որ այսօրվա միջոցառումը կոռուպցիայի դեմ պայքարի եւ բարեվարկության ամրապնդման գործում պետական մասնավոր ջանքերի մեկտեղման լավ օրինակ է, թույլ տվեք նաև շնորհակալություն հայտնել Corporation America Airports եւ Armenia միջազգային օդանավակայաններ ընկերություններին արդյունավետ համագործակցության եւ կոռուպցիայի դեմ պայքարում այս վճռական փուլում իրենց ներդրումն ունենալու համար։ Շնորհակալություն։